Free News-ի եթերում լուրերից դուրս քննարկում է իմ հյուրը այսօր տարածաշրջանի քաղաքականության փորձագետ Արմեն Պետրոսյանն է։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան։ Պարոն Պետրոսյան, ուզում եմ մեջ բերել Լավրովի մի հայտարարություն, որ տեղի է ունեցել Ալեն Սիմոնյանի հետ հանդիպմանը։ Հայաստանը մեր դաշնակիցն է, մեր ռազմավարական գործընկերը, մենք տեսնում ենք, թե որքան դժվար է իրավիճակը Հարավային Կովկասում։ Ըստ ձեզ ինչն է Հարավային Կովկասում դժվար, որպես իրավիճակ, հա, որ բնութագրում է Լավրովը ու մտահոգություն է հայտնում, էլի։ Ինձ թվում է, թե հիմա Հարավային Կովկասում լավագույն ժամանակաշրջանն է գալիս։ Շնորհակալ եմ հնարավորության համար։ Դժվար է ում համար։ Դժվար է Ռուսաստանի համար։ Դժվար է այն խաղացողների համար, այն դերակատարների համար, որոնք տասնամյակներ անգամ դարեր շարունակ այս կոնֆլիկտի, Հարավային Կովկասում կոնֆլիկտների առկայության վրա կառուցել իրենց քաղաքականությունը։ Հիմա երբ որ Հարավային Կովկասում փորձ է արվում լուծել արդեն փոխհարաբերությունների տրամաբանությունը, այսպես կոչված խաղաղության դարաշրջանը, հա, Հարավային Կովկասի համար, սա արդեն իրոք դժվարություններ է առաջացնում այն բոլոր դերակատարների համար, որոնք ժամանակին այս կամ այն կերպով օգտվել են այդ կոնֆլիկտային միջավայրից։ Դժվար է որոշակի առումով նաև Հարավային Կովկասի երկրների համար, որովհետև այս խաղաղության միջավայրն էլ անսովոր միջավայր է։ Եվ եթե նկատել եք, գոնե վերջին մի քանի ելույթներում, սկսած 2025 թվականի երկրորդ կեսի, հա, օգոստոսից հետո առնվազն գոնե թե Հայաստան, թե Ադրբեջանի առաջնորդները խոսում են այդ խաղաղության կառուցման դժվարությունների մասին, որոշակի ինդիմության մասին, ինչ որ առումով ռիսկերի մասին, այդ վստահության անվստահության մթնոլորտը ճեղքելու մասին, ընդ որում ոչ միայն միջպետական մակարդակում, այլև հասարակական մակարդակում։ Եվ իհարկե, որը որ ամենակարևորն է, այն խոչընդոտող տարբեր քայլերի, քաղաքականությունների պայմաններով, որը, ինչպես արդեն նշեցի, արտատարածաշրջանային տարբեր դերակատարներ, որը օգտագործել են իրենց քաղաքականություն առաջում։ Նույն Ռուսաստանը ինչպեսի մեծ հնարավորություններ շարունակում է ունենալ մեր տարածաշրջանում, օրինակ տարբեր process-ների վրա ազդելու առումով, հա, սկսած ներքաղաքականից մինչև արտաքին, Ադրբեջանի, Հայաստանի հետ այս խաղաղության գործընթացը, նու չասենք բացահայտ կերպով տորպեդահարելու, բայց երբեմն դանդաղեցնելու, նույն օրինակ, չգիտեմ, հա, այսպես կոնֆլիկտը հիշատակելու, գուցե տարբեր ձևաչափերում Արցախի հիմնախնդիրը դեռևս օրակարգում պահելու, այդ հիշեցնելու, օրակարգում պահողներին աջակցելու առումով, սա մի դժվարություն։ Ռուսաստանի համար մյուս դժվարությունը աշխարհաքաղաքական իր մրցակիցներին դիմակայել չկարողանալն է։ Այնուամենայնիվ պետք է փաստել, որ սկսած 2022 թվականից Ռուսաստանի, ընդ որում ոչ միայն հակառակորդներն ու մրցակիցները, այլև գործընկերները Հարավային Կովկասում բավականաչափ ուժեղացել են։ Եվ ուժեղացել են նրա հաշվին կամ նրանց դիրքերն ամրապնդվել են նրա հաշվին, որ թույլատրել է Ռուսաստանի ազդեցությունը։ Եվրոպական միությունը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Չինաստանը արդեն ռազմավարական բնույթի գործընկերության, ոչ նաև Հնդկաստանը, անգամ Իրանը։ Այսինքն առաջացել է Ռուսաստանի ազդեցության վակուումը, դրանից օգտվել են Ռուսաստանի բոլոր մրցակիցներն ու նաև գործընկերները, ովքեր շահեր են տեսել Հարավային Կովկասում։ Եվ այս առումով Ռուսաստանի համար դժվար է եւ Ռուսաստանը խոսում է այդ դժվարության մասին, բայց այդ դժվարության պատասխանատվությունը իրենից հեռացնում է, կամ այդ դժվարության հիմքերը Ռուսաստանի խնդիրներով
պայմանավորված քաղաքականությունից հեռացնում է, դնելով տարածաշրջանի երկրների նրանց քաղաքականության վրա եւ իհարկե Ռուսաստանի աշխարհաքաղաքական հակառակորդն։ Ռուսաստանը չի օրինակ խոսում այն մասին, որ Չինաստանը Հարավային Կովկասում 3 երկրների հետ ունի ռազմավարական գործընկերության վերաբերյալ համագործակցություն։ Կենտրոնական Ասիայում իհարկե Միացյալ Նահանգների դերի մասին խոսում է, Եվրոպական միության դերի մասին խոսում է, նրանց համագործակցության տարբեր ծրագրերի եւ ազդեցության մեծացման մասին խոսում է, Չինաստանի, Հնդկաստանի, Իրանի մասին չի խոսում։ Այստեղ է խնդիրը, բայց այս բանաձևերի փոփոխությունը առաջին հերթին բնականաբար առաջացել է Ռուսաստանի ազդեցության պակասից եւ իհարկե նաեւ տարածաշրջանում ես չեմ վարանի ասել մտածողության փոփոխության արդյունքում, որովհետեւ նույն Հայաստանն էլ Ադրբեջանն էլ շատ լավ հասկացել են, որ խաղաղությունը երկուսին էլ պետք է իրենց համար նախ եւ առաջ անվտանգության ապահովման, ընդ որում ոչ թե մեկը մյուսից անվտանգության, այլ տարածաշրջանից Հարավային Կովկասից դուրս անվտանգային մարտահրավերներին դիմագրավելու համար, բայց որը որ շատ ավելի կարևոր է, ռազմավարական տեսլականներն առաջ մղելու համար, ընդ որում եւ երկրներից յուրաքանչյուրի համար առանձին եւ տարածաշրջանի համար ընդհանրապես, որտեղ եթե տարածաշրջանում կա կոնֆլիկտ, ինքը տնտեսական առումով, ներդրումային առումով, որևէ կերպ քաղաքական առումով գուցե սա շատ սահմանափակ հետաքրքրություններ առաջացնում։ Ընդ որում Զայեդի մրցանակը ստանալ, այսինքն այդ մրցանակաբաշխությունը ինքնին արդեն երևույթ էր, չէ՞, որ քաղաքական զարգացումները տեղափոխում են բոլորովին այլ դաշտ, ավելի մոտիկ մեր տարածաշրջանին, որտեղ Ռուսաստանում թերևս չեն ուզում հասկանալ կամ չեն հասկանում, որ իրենք այլևս այդ իմաստով տարածաշրջանային ակտոր չեն։ Այո, այսինքն խոսում են դրա մասին։ Տարածաշրջանային քաղաքականության մոդերատոր չեն այլևս, որքան էլ իրենց հայտարարություններում, իրենց խոսույթում պահպանում են, որ պատրաստ են աջակցել, պատրաստ են հարթակ տրամադրել երկու երկրներին խաղաղության համաձայնագիր ստորագրելու եւ այլն, բայց մենք տեսնենք, որ այդ եմ ասում, որ շատ կարևոր բան է, տարածաշրջանում մտածողություն է փոխվել։ Կան Հայաստանն ու Ադրբեջանը, անգամ եթե երկու ղեկավարներն Աբու Դաբիում հանդիպեցին վերջին անգամ, սա ընդհանրապես իրադարձային ուրեմն զարգացում էր։ Այսինքն ես վստահ եմ, որ եթե անհրաժեշտություն լինի, կգտնվի հաստատ լուծում այդ հանդիպումը կամ այդ բանալիությունները իրականացնել ոչ երրորդ երկրում։ Իհարկե։ Այո, սա է շատ կարևոր հանգամանք եւ այստեղ երրորդ երկրի դերակատարում չկա, որը չափազանց կարևոր է մեր տարածաշրջանում անվտանգության եւ կայունության, բայց քանի որ խոսեցիք Զայեդի մրցանակաբաշխության մասին, ես գոնե իմ մասով իմ վերլուծության, մասով նշեմ, որն է կարևոր։ Սա եւս մեկ աստիճան բարձրացնում է այն խաղաղության միջավայրը, որը ձևավորվել է մեր տարածաշրջանում։ Այսինքն բազմաթիվ երկրներ ողջունեցին այս մրցանակաբաշխությունը եւ Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարներին դրա համար շատ մեծ ինքը ունեցավ քարոզչական էֆեկտ եւ դրանով իսկ մենք գիտենք որ հիմնական խաղաղությունից խոսափողը մշտապես եղել է Ադրբեջանը եւ նաեւ այս առումով Ադրբեջանի մանևրի եւ խաղաղությունից խուսափելու խուսափելու հնարավորությունները էականորեն նվազում են։ Այո, ինքը չի կարող, Ալիևը այս պարագայում արդեն, եթե անգամ պատկերացնենք Անտեսի Միացյալ Նահանգների գործոնը, Անտեսի մահմեդական աշխարհի ամենահարգարժան իմամի անունով եւ Հռոմի Պապի անունով ստեղծված այդ մրցանակի էֆեկտը չի կարող։ Այո, այսինքն սա մեծապես, այսինքն եթե Ադրբեջանի նախագահը այս վերջին ամիսների ընթացքում դուրս սկսած ձեզ ասեմ, 2025 թվականի մարտ, մեկ տարի առաջ, երբ որ Հայաստանը միակողմանի հրաժարվեց խաղաղության համաձայնագրում եղած ուրեմն այն կետերից, որոնք խնդիր են առաջացնում, Հայաստանը իր դիրքորոշման մեղմացման արդյունքում այդ խոչընդոտները հանեց խաղաղության համաձայնագրից եւ այլևս տեքստը պատրաստ էր։
Դրանց հետո խաղաղության համաձայնագրի չստորագրելու հանգամանքը պատասխանատվությունը մնում էր Ադրբեջանի, հիմա էլ մնում է Ադրբեջանի վրա։ Ադրբեջանն է տարբեր նախապայմաններ առաջ քաշում դրա ստորագրման համար։ Հիմա լավ, ենթադրենք խաղաղության համաձայնագիրը այդ արհեստական նախապայմաններով պայման օբյեկտիվ եւ արհեստական, որտեղ թրիպինգ օբյեկտիվ նախապայման է, իսկ Սահմանադրության Հայաստանի Սահմանադրության փոփոխությունը դա ավելի արհեստական նախապայման է։ Եթե դրանով պայմանավորված նախաստորագրել է, բայց չի ստորագրում, դա որոշակի առումով հասկանալի է, բայց այն միջավայրը, որի մասին արդեն բոլորն են խոսում, այսինքն այլևս Հարավային Կովկասում հակամարտություն չկա։ Եթե այդ խոսույթից հրաժարվում է որևէ մեկը, ինքը դառնում է պարզապես անվստահելի գործընկեր բոլոր դերակատարների համար, ովքեր Հարավային Կովկասում ողջունել են խաղաղության միջավայրը եւ այս միջավայրը հաշվի առնելով իրենք իրենց քաղաքականությունը նորովին են պլանավորել եւ անգամ քայլեր են իրականացրել Հարավային Կովկասում ամրապնդվելու կամ տարբեր նախագծեր իրականացնել Միացյալ Նահանգներից սկսած մինչեւ Եվրոպական միություն, արաբական երկրներ, Չինաստան, Հնդկաստան եւ այլն։ Ընդ որում Միացյալ Նահանգները չի էլ ուշացնում, հա, այդ զարգացումները։ Հայաստանը այն ժամանակ ամերիկյան ICOM ճարտարագիտախորհրդատվական ընկերության թիմը սկսելու թրիփի տեղանքի հետազոտման աշխատանքները։ Այո, սա շատ կարևոր է։ Գիտեք ինչով է կարևոր, որովհետև երբ որ թրիփի վերաբերյալ եւ ընդհանրապես օգոստոսյան հանդիպումները 2025-ի տեղին հանդիպումը տեղ ունեցավ, համաձայնագրերը ստորագրվեցին, Եռակոմ հատկապես Հայաստան, Ադրբեջան, Միացյալ Նահանգներ։ Հետո էլ վերահաստատվեցին արտգործնախարարների մակարդակը։ Այդ ժամանակ ընդհանրապես այս գործընթացի նկատմամբ հակախոսույթը բավականաչափ մեծ էր եւ դա շատ կանխատեսելի էր, որովհետեւ օրինակ անգամ Թուրքիայի դեպքում մենք ունենք որոշակի անհարմարություն։ Թուրքիան ինքն է ձգտում այստեղ մոդերատորը լինել բանակցությունների, գոնե գործընթացի դեպքում գոնե հարթակ տրամադրել, չէ՞։ Այո, այլ հետեւաբար չեմ խոսում նույն Ռուսաստանի եւ Իրանի մասին օրինակ, հա։ Իդեպ ներողություն, որ ընդհատում եմ, Լավրովը կրկին ինքը հիշեցրեց Եռակոմ հանդիպման մասին, խոսքը Պուտին, Փաշինյան, Ալիև, որքան ժամանակ է անցել, ով է դրա մասին տապես հիշում։ Այո, դե դրանք եւ նոյեմբերի 9-ը եւ ընդհանրապես այդ Եռակոմ հարթակը իրենք պահպանելու են Հարավային Կովկասում իրենց տեսլական առաջ մղելու առումով, որքան է դա անիրատեսական է, բայց գոնե քարոզչական մակարդակում դա պահել են։ Դա են պահել եւ 3 գումարած 3 ձևաչափ։ Այդ երկուսը պահելու են, սա պետք է ֆիքսել հստակ։ Բայց ինչ է ուզում ասել, տեսեք, ամերիկյան կողմի մոտեցումների քաղաքականության հանդեպ նաև արհեստական առումով հակաքարոզը շատ մեծ էր։ Այսինքն, այն որ Թրամփին պետք էր ընդամենը այդ շոուն ցույց տալ Նոբելյան մրցանակի համար, սրանք հասկանանք մակերեսային բնույթի խոսակցություններ են, որոնց հիմնական նպատակը քարոզչական էֆեկտով խոչընդոտել Միացյալ Նահանգների ռազմավարական դիրքերի ամրապնդումը մեր տարածաշրջանում։ Մոտավորապես շղարշ ստեղծել, թե դա ընդհանրապես Թրամփի կապրիզ է։ Այո, որևէ լուրջ խորքային բովանդակություն չկա դրա տակ, բայց երբ որ տեսնում ենք, որ արդեն գետնի վրա նույն երկրորդ համաձայնագիրը, որը ստորագրվեց արդեն երկու երկրների արտգործնախարարի եւ պետքարտուղարի միջեւ։ Սա հստակ ցույց է, որ process-ը ընդլայնվում է, այսինքն process-ն ընթանում է, համագործակցությունն ընդլայնվում է։ Ձեր նշած պատվիրակության այցը առաջիկայում արդեն ԱՄՆ փոխնախագահի այցը տարածաշրջան։ Սա խոսում է այն մասին, որ Միացյալ Նահանգները հետևողականն է եւ հստակ նպատակ ունի, ընդ որում ոչ միայն Հարավային Կովկասում, այլ շատ ավելի լայն հետ խորհրդային տարածաշրջանում, այդ թվում նաև Կենտրոնական Ասիայում իր դիրքերն ավելի ամրապնդելու, ընդլայնելու, որտեղ սա նոր հնարավորություն է Միացյալ Նահանգների համար, որը կրկին էլի առաջացել է 2022 թվականից հետո աշխարհակահաղական փոփոխությունների համատեքստում, իսկ Միացյալ Նահանգներն էլ, ինչպես տեսնում ենք, ամենուրեք օգտվում է այդ հնարավորություններից, որտեղ իհարկե ունի ներուժ եւ
կա բարենպաստ պայմաններ իր շահերն առաջ մղելու եւ Հարավային Կովկասը հենց այդ տարածաշրջաններից մեկն է։ Իդեպ Թրամփը հետաքրքիր մի բան ասեց, որը վերաբերվում էր Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության դոկտրինին, եթե այսպես կարելի ասել, ես թույլատնում եմ իմ հետաքրքրությունները Եվրոպայում, Եվրոպան, ՆԱՏՕ, ոնց որ ձեզ եմ ասում, դուք զբաղվեք, այդ թվում նաև Ուկրաինայի օգնության առումով, որտեղ ես ավելի կարևոր բաներ ունեմ անելու ամբողջ աշխարհում։ Ասում Միացյալ Նահանգների շահերը ամբողջ աշխարհում են։ Ինչն է խանգարում, որ Միացյալ Նահանգների շահերը չհամատեղվեն Հայաստանի շահերի հետ։ Շատ ճիշտ եք ասում։ Եվ այդ Թրամփի այդ հայտարարությունները տեղավորվում են ձևավորվող արդեն ձևավորման փուլում գտնվող նոր աշխարհի, նոր աշխարհակարգի պայմաններում Միացյալ Նահանգների շահերին։ Այստեղ որևէ նոր բան ես չեմ տեսնում։ Ինձ համար այս ամեն ինչ այնքան կանխատեսել է, ես այս մասին առնվազն վերջին 1-2 տարիների ընթացքում անընդհատ նշել եմ։ Փոխվում է աշխարհը եւ դրա հետ կապված այն ինչի հետ մենք այսօր առերեսվում ենք եւ Միացյալ Նահանգների քաղաքականությունը, որը օրինակ դժգոհություններ է առաջացնում տարբեր աշխարհամասերում, դա եւս օբյեկտիվ է, որտեւ օրինակ տեսեք, նույն Եվրամիություն Միացյալ Նահանգներ համագործակցությունը, նույն ՆԱՏՕ-ն, նույն ինքը Եվրամիությունը, հա, այսպես ասենք, Միացյալ Նահանգներ օրինակ մերձարևելյան տարածաշրջանի առանձին երկրների միջև համագործակցությունները, ասենք Արաբական Միացյալ Էմիրությունները, Եգիպտոս, Իսրայել եւ այլն, սրանք արդեն գոյություն չունեցող աշխարհակարգի դրսևորումներն են։ Փոխվում է աշխարհակարգը, փոխվում են պետությունների շահերը, գերտերությունների շահերը, փոխվում են տարբեր առանցքային դերակատարների հնարավորությունները, բայց նախկին աշխարհակարգից մնացած տարբեր ձևաչափեր դեռ շարունակում են մնալ։ Հիմա Ռուսաստանը այլևս Միացյալ Նահանգների համար թիվ 1 խոչընդոտը չէ, ինչպես երկրորդ աշխարհամարտից հետո, երբ որ սկսվեց Սառը պատերազմը ԱՄՆ-ի եւ Խորհրդային Միության ընդհանրապես, այսպես ասած, Խորհրդային ճամբարի միջև չկա այլևս։ Եվ ՆԱՏՕ-ն ներողություն այդ միֆը աշխարհի ամենաուժեղ բանակի մասին չկա այլևս, այդ սպառնալիքը չկա։ Ավելին, երբ որ ձևավորվում է ՆԱՏՕ-ն, ՆԱՏՕ-ի նպատակը Միացյալ Նահանգների աջակցությամբ եվրոպական երկրների, Եվրամիության երկրների անվտանգության ապահովում էր Խորհրդային Միությունից։ 90-ական թվականներից հետո էլ արդեն այդ անվտանգությունը, այդ մարտահրավերը չեզոքացել Եվրոպա։ Հիմա էլ շատ արհեստական է եւ հասկանալի արհեստական է, երբ որ եվրոպական երկրները գուժում են, որ եթե ենթադրենք Միացյալ Նահանգները հիմա չաջակցի, չօգնի, որպեսզի ուկրաինական հարցում այդ նախկին դիրքորոշումը, դիրքավորումը եւ աջակցությունը շարունակվի, Ռուսաստանը հարձակվել է Եվրոպայով։ Իհարկե, սա տարական, այսպես անգամ փորձագիտական մակարդակում ծիծաղ առաջացնող ուրեմն մտահոգություն, որտեղ Ռուսաստանը չի կարող Ուկրաինայի հարցերը լուծել։ Ինչպես է հարձակվելու ենթադրենք նույն Գերմանիայի վրա, Ֆրանսիայի վրա եւ այլն։ Եվրոպական ցանկացած երկրի բանակի վրա ինչպես է հարձակվում։ ՆԱՏՕ-ն եթե լուրջ փոփոխությունների էլ չի ենթարկվի, ՆԱՏՕ-ն այս պահին իր ունեցած ներուժով լիովին բավարար է Ռուսաստանի նկատմամբ հաղթանակ տանելու համար, առանց չափազանցության։ Հիմա եթե հետ գամ արդեն նախորդ փոխվում է աշխարհը, հետեւաբար ՆԱՏՕ-ի տրամաբանությունն է փոխվում, Միացյալ Նահանգների շահերն են փոխվում, որտեղ Ռուսաստանից, Խորհրդային Միությունից սպառնալիքը Եվրոպայի համար դա շատ կարևոր գործիք էր Միացյալ Նահանգների համար, անընդհատ այսպես Եվրոպային բռի մեջ պահելու համար։ Նույնը ասենք, երբ որ էլի կար Սառը պատերազմ, արաբ-իսրայելական հակամարտությունը ինքը շատ լավ հնարավորություն էր նույն Միացյալ Նահանգների համար այս տարածաշրջանում իր շահերը ապահովելու։ Իրանի ուժեղ Իրանի գործոնը ինքը շատ լավ հնարավորություն էր Միացյալ Նահանգների համար անընդհատ մերձավոր արևելքում իր ազդեցությունն ապահովել։ Տեսեք, եթե ես չլինեմ, եթե ես ձեզ չաջակցեմ, Իրանը գալու է բոլորի հարցերը լուծել է Իսրայել, Սաուդյան Արաբիա, Արաբական Էմիրությունն, հարուստ ուժեղ երկրները, հարուստ երկրները, որոնք կան։ Հիմա փոխվում է Միացյալ Նահանգների թիվ 1 սպառնալիքը եւ
օրախնդիրը դա Չինաստանի ազդեցությունն է։ Այո։ Հիմա որպեսի կարողանա այդ ազդեցությունը նվազեցնել եւ հակառակը նաեւ նվազեցնելու բացի Չինաստանին որոշակի շրջափակման մեջ վերցնել, Միացյալ Նահանգներին անհրաժեշտ է հնարավորինս այսպես կառավարելի երթուղիներ դեպի Չինաստան տարբեր ուղղություններով, մեծ ներգրավվածություն եւ մասնակցություն անմիջապես Չինաստանի հարևանությամբ։ Այդ կենտրոնական Ասիան առաջին հերթին դրանով է կարևոր Միացյալ Նահանգների համար։ Երբ որ Միացյալ Նահանգները այստեղ ունենում են ներկայություն, ռազմավարական շատ լուրջ խնդիր է ոչ միայն Ռուսաստանի համար, հասկացանք տասնամյակներ շարունակ այս տարածաշրջանը եղել է Ռուսաստանի խորհրդային միության մաս, հետո էլ ազդեցության գոտի, բայց այս տարածաշրջանը Միացյալ Նահանգներին ավելի կարևոր է Չինաստանին զսպելու համար։ Թրիպը Միացյալ Նահանգների համար շատ կարևոր է իր տարբեր դաշնակիցների միջոցով ուղիղ ճանապարհ դեպի կենտրոնական։ Երկու համաշխարհային լոգիստիկ ուղղություններ գալիս հատվում են այդտեղ։ Այո։ Այդ կապը, այդ հասանելիությունն ապահովելու համար։ Այնպես որ եթե այս տեսանկյունից են դիտարկում, շատ իրատեսական է թե թրիպի տեսլականը, որ այն տեղի ունենա, բարդ, բայց տեղի ունենալու։ Տեսեք Միացյալ Նահանգների խոսում այնքան հետաքրքիր ձևակերպ ունեն, կան իրենք երբեք չեն թրիպի մասին խոսելիս երբեք չեն ասում Չինաստան, Եվրոպական միություն։ Իրանք ասում են կենտրոնական Ասիա, Եվրոպական միություն։ Այո։ Այսինքն այդտեղ հստակ գծված է իրենց շահերը եւ իրենց նպատակները։ Եվ վերջում մի բան էլ հիշեցնեմ, դուք շատ լավ էլ տեղյակ եք դրանից, Միացյալ Նահանգների դեսպանը Հնդկաստանում ինչ ասեց, երբ որ խոսում էր ԱՄՆ Հնդկաստան զարգացող հարաբերությունների մասին, խոսեց նաև թրիփի մասին։ Ասա ռեալ արդյունք ոչ թե ակնարկ է, այլ ուղղակի այսպես կնիք դնել է։ Այո։ Միացյալ Նահանգների շահից է բխում թրիփ այստեղ երկրորդ կարծիք լինել չի կարող։ Կրկնում եմ այդ քարոզչական դուք էլ ճիշտ եք, այս շղարշային ֆոնը դնում ենք մի կողմ։ Սա ռազմավարական նշանակության ծրագիր է եւ այս ծրագիրը ինքը իրենով արդեն մեր տարածաշրջանում այո մեծացնում է գլոբալ մրցակցության լավ վատագույն սցենարի դեպքում անգամ հակամարտության հեռանկարը, բայց տարածաշրջանի ներսում ինքը ապահովում է խաղաղություն եւ կայունություն։ Եթե կա այստեղ Միացյալ Նահանգներ, եթե կա թրիփ, որն ապահովում է համագործակցություն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, Հայաստանի եւ Թուրքիայի միջև, մեր ունեցած նախկին անվտանգային մարտահրավերը այլևս չեզոքանում է։ Մեծանում է որոշակի առումով մարտահրավերը Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Իրան, Միացյալ Նահանգներ, գուցե Չինաստան, Միացյալ Նահանգներ այս մրցակցության ֆոնին, բայց դա մի խնդիր է, որը կամա թե ակամա մեր հնարավորություններից վեր է։ Իսկն մենք այն դերակատարը չենք, ոչ մենք, ոչ Հայաստան, ընդհանրապես ոչ Ադրբեջան, ոչ Հարավային Կովկասի որևէ երկիր։ Սա այլ մակարդակի հակամարտություն է եւ կամ մրցակցություն։ Եվ այստեղ հարցեր լուծողը ոչ թե Հայաստանը կամ Ադրբեջանն են, այլ Միացյալ Նահանգներն է իր տարբեր մրցակիցների հետ։ Եվ կարծում եմ, որ այստեղ գոնե մենք մեր մասով մեր տարբեր մարտահրավերներ կառավարելու առումով պետք է հստակ մեխանիզմներ ձևավորենք, թե որ հարցում ենք օրինակ պատասխանատվությունը թողնում Միացյալ Նահանգները։ Օրինակ Ռուսաստանի հետ խնդիրները Միացյալ Նահանգների լուծման հարցն է։ Չինաստանի հետ խնդիրները Միացյալ Նահանգների հետ լուծման հարցն է, որովհետև դա մեր կալիբրի, այսպես ասած, խնդիր չէ։ Եթե Ռուսաստանը խնդիր ունի Միացյալ Նահանգների ներկայության հետ, թող այդ խնդիրը լուծի Միացյալ Նահանգների հետ, ոչ թե Հայաստանի։ Եվ Ռուսաստանը ակնարկ անգամ չի անում, եթե ուշադրություն դարձնենք։ Ռուսաստանն անգամ աջակցում է գոնե Պուտինը իր այդ Գրենլանդիային անդրադառնալիս աջակցում էր Տրամպի քաղաքականությանը։ Հենց այստեղ է, երբ որ դու շատ ճիշտ կարողանում ես պատվիրակես քո խնդիրների, քո համագործակցությունների հետ, այդ դիվերսիֆիկացված հարաբերությունների համագործակցությունների մասով նաև պատասխանատվությունը քո գործընկերների հետ, քեզ համար իրավիճակը կառավարելը շատ ավելի հեշտ է դառնում։ Էլի եմ ասում, Ռուսաստանը եւ Հայաստանը, Ադրբեջանը եւ Ռուսաստանը տարբեր կալիբրի խաղացողներ են։
Այս մենք չենք կարող այստեղ Ռուսաստանից մրցակցել եւ ընդհանրապես Ռուսաստանն անգամ հակառակվել չեն կարող, բայց այստեղ գոնե թրիպի մասով օրինակը պատասխանատվություն ունի Միացյալ Նահանգները։ Միացյալ Նահանգներին տրվել է հնարավորություն գալու այս ճանապարհով իր կապը, իր ռազմավարական ներկայությունը այս կարևոր տարածաշրջանում ունենալ։ Դե նաև այդ պատասխանատվության հետ, այդ հնարավորության հետ միասին պետք է այդ պատասխանատվությունը տարբեր խնդիրներ այստեղ լուծելու։ Եվ վերջում շնորհակալություն, եւ վերջում հիշեցնեմ Թրամփի կարգախոսը խաղաղություն ուժի միջոցով։ Այո։ Ուժը արդեն Հայաստանում։ Այո։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Եվ վերջում հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել էի տարածաշրջանի քաղաքականության փորձագետ Արմեն Պետրոսյանին։ Ամենայն բարի ձեզ։